Amen mi karakusi meter hogi hamar mi hazor zimvor, amen mi hartsakman porci dimat mi moragotkov hazoratsats dirkapa, u amen mi hai hamar bats hartsak ճշմարտություն, haykakan banakam menkenk yurakanchures, aisor boloris tonne. Mer anvatangutyan yerashkhavorë 22 tarekan e yeritasart, bats yev mets portsov, u vor amenakarevorne taratsashrjanum amenamartunak banaka, hents haykakan banakne. 1992-ից 1993 թվականները երկրապահ կամավորական ջոկատների եւ բանակ զորակոչված զինակոչիկների միավորումով ստեղծվեց բանակ։ 1992 թվականի հունվարի 28-ին կառավարությունն ընդունեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մասին պատմական որոշումը։ Հենց այս փաստաթուղթն էլ ազդարարեց ազգային բանակի ստեղծման սկիզբը։ Այդ պատմական որոշումով նորաստեղծ նախարարության ենթակայությանը հանձնվեցին գոյություն ունեցող որոշ գնդեր։ Հայոց բանակի ակունքներում կանգնած էին նաև դեռևս 1990 թվականի սեպտեմբերին կազմավորված Երևանի հատուկ գունդը եւ Արարատի, Գորիսի, Վարդենիսի, Իջևանի եւ Մեղրու ինքնապաշտպանական վաշտերը։ Հայկական զինված ուժերի կանոնավոր զորամիավորումները ձևավորվեցին գերազանցապես խորհրդային բանակի հիմքի վրա։ Հետագայում կազմակերպվեց նաեւ սպայական կադրերի պատրաստման բարձրագույն դպրոց։ Կարելի է անվերջ խոսել կորուստներից ու սխրանքներից, անցած ճանապարից ու ապագայի նկատմամբ յուրաքանչյուր զինվորի հավատից։ Այսօր մի բան միանշանակ է. Թշնամու բոլոր փորձերը պետք է ձախողվեն, որովհետև ինքնապաշտպանության հարցը հստակ է դրված։ Պաշտոնապես Հայաստանի Պաշտպանության նախարարության համար 2014 թվականը սկսվեց հենց Լոռու մարզում։ Նախարար Սերյան Օհանյանն էր այստեղ, եկավ ու վերստին հաստատեց այն, ինչի հետ համաձայն ենք բոլորս։ Եվ Արցախի, եւ Հայաստանի Հանրապետության, եւ մեր ժողովրդի խաղաղ արարումը եւ մարտական ներդրողության անընդհատ կատարելագործումը մեր ամենակարևոր քննիներից մեկն է։ Պաշտպանության նախարարի այցի ծորեր անց մեր սահմանին լսվեցին կրակոցներ։ Տեղական մամուլում հակասական տեղեկությունները հաջորդում էին մեկը մյուսին։ Ցավալի էր, որ որոշ լրատվամիջոցներ թշնամու ջրաղացին էին ջուր լցնում խուճապ տարածելով, բայց չուշացավ պաշտոնական տեղեկությունը։ Այո, թշնամին փորձել էր հարձակվել, բայց ինչպես հատեցին սահմանը, այնպես էլ ովքեր ողջ մնացին իրենց զինակիցների դիակներով բեռնված հեռացան, եւս մեկ անգամ հասկանալով, որ թեկուս ամենալավ պլանավորած ոտնձգությունը մեր սահմանին անպատասխան չի մնում։ Հայ զինվորը եւս մեկ անգամ թշնամուն ապացուցեց, որ հայրենիքի պաշտպանությունը վախկոտների գործը չէ ու գիշերը գաղթագողի սահման հատելով ու փոքր համայնքի ուղությամբ կրակելով ոչինչ չես ապացուցի։ Անկախ այս հանգամանքից խուսափել կորստից հնարավոր չեղավ։ Հունվարի 19-ի լույս 20-ի գիշերը Ադրբեջանի զինուժի դիվերսիոն գործողության ժամանակ զոհվեց Արմեն Հովանիսյանը։ 19-ամյա հերոսի մահը ցնցեց ողջ հայությանը։ Կրտսեր սերժանտի դին հողին հանձնվեց զինվորական կարգով Երաբլուրում։ Այո, ցավալի էր կորուստը, ցավալի յուրաքանչյուր գուլպակ գործող ու թաց աչքերով որդուն սպասող մոր համար։ Զինվորի սպասող երիտասարդ աղջկա ու մտքի մեջ մշտապես զինվորին օրհնող տատ ու պապի համար, բոլորի համար կորուստը մեծ էր, բայց այս ամենով եւս մեկ անգամ պարզ դարձավ, որ մեր սահմանները հսկող յուրաքանչյուր զինվոր հերոս է, իսկական սպառնալիք թշնամու համար ու մշտապես արթուն։ Կառուցողական մոտեցում չի ցուցաբերվում նրանց կողմից եւ մշտապես սադրանքները լինում են ադրբեջանցիների կողմից, որքան լինեն այդ սադրանքներին, այնքան էլ պատասխան լինում։ Այսօր արդեն համեմատաբար ավելի հանգիստ պայմաններում ողջ հայությունը նշում է բանակի օրը։ Լոռու մարզում վաղ առավոտից տոնական միջոցառումները հաջորդում են մեկը մյուսին։ Առավոտյան այն զորամասում եղան Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի Լոռու երիտասարդ ծերունդ հասարակական կազմակերպության եւ մի շարք բարձրագույն ուսումնական հաստատությունների երիտասարդները։ Այսի նպատակը միանգամայն պարզ է։ Երիտասարդները ցանկանում են զինվորի օրը տոն դարձնել։ Մինչ զինվորներին կշնորհավորեն հյուրերը, տանտերերն են միմյանց շնորհավորում եւ հանդես գալիս շքերթով, նաեւ խրախուսվում են ծառայության մեջ աչքի ընկած զինվորները։ Հայոց բանակը կարևորագույն օղակներից է մեր երկրի, մեր պետության կայացման եւ պետական աշինության գործում։ Ցանկացած հայ մարդ գիտակցում է, որ բանակի ամրությունը թիվ 1 երաշխիքն է մեր սահմանների եւ մեր երկրի անվտանգության համար, եւ բանակը միշտ ամուր է եղել եւ միշտ ամուր է լինելու։ Իբրև տարածքային կառավարման մարմնի ներկայացուցիչներ,
Մենք նույնպես այցելել ենք զորամաս, մեր շնորհավորական եւ ողջույնի խոսքենք բերել մեր սիրելի զինվորներին եւ սպաներին։ Պաշտոնական խոսքից հետո զորամասի զինվորները նվերներ են ստանում Հայաստանի երիտասարդական հիմնադրամի համակարգող Կարեն Աբաքյանից։ Վերջինս բարի ծառայություն մաղթելուց զատ զինվորներին նաեւ համբերություն է ցանկանում։ Ուզում ենք շնորհավորել մեր բանակի ստեղծման 22-ամյակի կապակցությամբ, ցանկանալ մեր զինծառայողներին ուշ գորով կամք, այնպիսի կամք, որ մենք տեսել ենք այս 22 տարիների ընթացքում, կամք, որի արդյունքում տարածաշրջանում մեր հայկական բանակը ամենամարտունակ, ամենապատրաստված ու կարգապահ բանակներից է։ Եվ այսօրն էլ մենք փորձել ենք զինվորի կողքին լինել, որպեսզի այդ տոնը առանձնահատուկ դարձնենք։ Եվ արդեն սկսված են տարբեր խաղերն ու զվարճանքները, օրվա հերոսները նախ պարանի ձգման մրցույթի են մասնակցում։ Այցելել ենք զինվորական տեղամաս, որտեղ բազմաթիվ ազգային խաղեր ենք կազմակերպելու, շատ ուրախ ենք, շատ դրական ենք տրամադրված և ամենակարևորը շնորհավորում եմ թե ԵԵԹ հիմնադրամի, թե Հանրապետական կուսակցության անունից, շնորհավորում եմ բոլոր զինվորականների տոնը և մաղթում եմ նրանց խաղաղություն և անփորձանք ծառայություն։ Պարանները մի լավ ձգելուց հետո զինվորներն ու երիտասարդները արդեն զորամասում մասնակցում են ինտելեկտուալ խաղերի, որից հետո մատուցվում է տոնական ընթրիք։ Այսպես, ոչ սովորական տոնական այսօրն ավարտվում է, որը շնորհիվ զորամաս այցելած երիտասարդների դեռ երկար կհիշվի։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։